Վերջին մի քանի տարիների ընթացքում ակտիվ իրականացվեցին փողոցների ասֆալտապատման աշխատանքներ, սակայն մնացել են դեռ մի քանի փողոցներ, որոնք գտնվում են անմխիթար և անանցանելի վիճակում։ Ճանապարհների անանցանելի վիճակը ավելի շատ բնակիչներին անհանգստացնում է տարվա այս եղանակին։ Ձնհալի ու ցեղի խառնուրդը խոչընդոտ է թե հետիոտնի, թե մեքենաների համար։ Քաղաքի որ փողոցներն են ընդգրկված 2021 թվականի ասֆալտապատման ծրագրում, ներկայացրեց Շիրակ Գալոյանը։ Պետք է կատարվի քաղաքի 8 փողոցները ասֆալտապատման, դա Ջորջաշենի 3 փողոցներն են՝ Այվազովսկի, Սայատնովա, Իսահակյով, Միասնիկյանի փողոցը եւ այսպես ասած Խոճապեկի 4-5 փողոցները։ Դրանց էլ նույնպես տենդերը կայացել է, մրցույթը կայացել է եւ եղանակները բարելավելուց հետո կսկսվի շինարարական աշխատանքները։